Աջապնյակից, բոլորեն համայնքներից, նոր քարաշից, որոնք մշտապես դուրս են եղել քաղաքային իշխանության աչքից, ինչի են դուրս եղել, որտեղ այդտեղ փող լվանալը իմաստ չի եղել, որտեղ երբ որ զբոսաշրջիկները եկել են, բերել են Երևանի Աբովյան Նալբանդյան փողոցով պտտացրել են, մի հատ մեդալ էլ իրանց դոշին են խփել, ասել են, վայ էս ինչ լավ քաղաքապետեր ունենք, ձեզանից հարկադուներից ստացված գումարներով իրանց դղյակներն են ստարգել, հետո էլ ասել են, մենք ինչպես նրանցից մեկը ասեց, բանջարաբոստանային կուլտուրաներ տնկելով եմ հարստացել, սիրելիներս, ես ասում եմ, մեր քաղաքական թիմին ճանաչելով դուք պիտի վստահ լինեք, որ երբևէ Երևանից, Հայաստանից որևէ լումա չի գողացվելու, ոնց եք պատկերացնում, օրինակ, որ Գագիկ Ծարուկյանը, ով Հայաստանի թիմ մեկ բարեգործն է, հանկարծ կարող է մտածի, որ քաղաքային իշխանությունում ունենալով մեծամասնություն, ստանձնելով ղեկավարությունը, մտածի ինչ որ շահույթ ունենա, անգամ ամենասուրռեալիստական պատմվածքում նման բան հնարավոր չէ մտածել, ավելին, աշխարհի խոշորագույն ներդրողների հետ այս օրերին կնքվել են լրջագույն պայմանագրեր և Երևանի հիմնահարցերը լուծելու համար, աղբահանության համար, աղբի վերամշակման գործարան, վերելակային տնտեսության խնդիրը լուծելու համար, ահա այդպիսի ներդրումային ծրագիր, BID հայտնի կազմակերպության հետ ավարտել ենք բանակցությունները, Երևանի տրանսպորտային կատաստրոֆիկ վիճակը բեռնաթափելու և բնապահպանական աղետը կանխելու համար.